Ինչ կասեք Նիկոլ Փաշինյանին, եթե հանդիպեք կամ նա ձեր դիմաց դուրս գա։ Ոչ մի բան չէի ասի, բալես, ոչ մի բան։ Բացարձակ ոչ մի բան, բացարձակ։ Ոչ ուզում եմ հանդիպեմ, ոչ էլ ուզում եմ բանել։ Այդ երկու բառով ասելու բան չէ։ Ես կասեմ այն ինչ որ 18 թվին հենց առաջի պահից մտածել եմ իր հետ կապված, թե ինչի վիզ վերցրեցիր մի բան, որը ոտքի դեր գցելու ու ոտքիդ գցելու տեղը ջարդեցիր ժողովրդի գլխին, հա։ Այդքան բան է։ Ամբողջ զրույցը կծավալվի մենակ այդ ուղղությամբ։ Նույն կոնտեքստի մեջ կհիշացնեի, որ ինչպես այն ժամանակ եմ ասել, որ ինքը համայն հայության վարչապետը չէ, որ ինքը ապրում է վարչապետ անունով կղզում եւ մարդկանց իրոք փոքր խմբի վարչապետ է եւ այդ խումբը քանի գնաց ավելի փոքրացավ։